Ես անկեղծ չգիտեմ, իշխանությունը ռեկին կա թե չկա, ես երեկել այդ արեցի, որ եթե իշխանությունը կա, ուրեմն չի բացահայտվի հերթական, կպակեն գործը, իսկ եթե չկա, շուտ իրենք կգտնեն եւ ուրեմն կբացահայտեն, որ տեսեք մենք չենք։ Ընդհանրապես սա է։ Հիմա Երևան իշխանությունների գործելակերպից թե ինչ են անում։ Բայց մեծամասամբ այն ինչ կատարվում է նմանատիպ ձևով հարցեր լուծելը դարձել է շատ սովորական, շատ կենցաղային խնդիր։ Սա անթույլատրելի է ուղղակի։ Սա անթույլատրելի է։ Եվ եթե ես կարծում եմ իշխանությունները չեն բացահայտում, իսկ կարծես թե մեր ընկերը հայտարարեց թե ովքեր են, ուրեմն եթե չեն բացահայտում, մենք կզբաղվենք այդ մարդկանցով եւ լրիվ իրավունքով։ Եթե կան ծեծողներ, կածեցվող, պետք է մեկը պատասխանտա, թե չէ արդեն հոգնեցինք, ուրեմն կգնանք հետ ծեծելու, խնդիր չկա։ Այսինքն դուք եւս կողմնակից եք ինքնադատաստանի կոչերին, որ ձեր կոլեկաները հնչեցնում։ Պատկերացրեք, մարդկանց վրա հարձակվում են, օրինակ ինձ վրա, հա, անկախության օրն էլ մի կողմ դրեք, ամեն ինչ են մարդկանց վրա հարձակվում են, ծեծում գնում եւ ոչ ոք չի պատժվում։ Ամբողջ հանրապետության տարածքով մեկ կամերաներա ֆիքսում են, բոլորին գիտեն, մանավանդ բաց դեմքերով են, մանավանդ ասենք հիմա սմբատն ասած թե ովքեր են, ինչն է պակասում։ Սպասում ենք իշխանությունների արձագանքին, ինձ թվում է գոնե այդքան խելք ունեն եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Վլադիմիր Գասպարյանը գոնե այս անգամ ուրեմն եթե իրենք չեն կազմակերպել, կբացահայտի, կբերի, կասի շոուն կսարքեն։ Բոլոր դեպքերում այս մթնոլորտն է անթույլատրելի, հասկանում եք, այս մթնոլորտը պարզապես անմարդկային է եւ այսպես երկար չի կարող շարունակվել։ Մի օր մեկի համբերությունը կհատնի եւ մենք չենք կարող զսպել։ Ճիշտ է, մենք մեր պետության, մեր բանակի հիմնադիրներն ենք, բայց հետո լավ, ազատամարտիկ չի եւ սովորական մի քաղաքացի, ի՞նչ տարբերություն, ինչքան կարելի է։ Այս մթնոլորտի վերջը գաղջ մթնոլորտի պիտի երկրի նախագահ Սերժ Սարգսյանը տա, կամ կտա, կամ այս թույնը այնքան կշատանա, որ բոլորին կսրբի կտանի։ Բայց ձեր կարծիքով կտա, եթե հաշվի առնենք, որ Ռուբեն Հայրապետյան հանրապետական կուսակցության անդամը նաև ոչ վաղ անցյալում ազգային ժողովի պատգամավոր էր, նաև Մամվել Եղեզարյանին ծեծի ընդարգողը փոխոստիկանապետների Հայաստանի, ձեր նկատմամբ եւս ծեծի հետևում պատահական մարդիկ չէին կանգնած, արդյոք այս ամենը չի նշանակում, որ հենց գլխավոր հրահանգը ձեր ասած վերևներից է տրվում։ Հասկանում եք, գուցե եւ նշանակում է, կամ գուցե չէ, ես չգիտեմ։ Իհարկե, մեր ինձ վրա հարձակման կոնկրետ հրահանգը հատուկ ջոկատայիններ էին, հատուկ տղերք էին, ես նույնիսկ հալվածներից եմ հասկացել, թե ով ինչ է։ Եվս մի մեքենա այնտեղ սպասում էր, եթե ես դիմադրեի, դուրս գային, դիմակներով մարդիկ էին։ Բայց էլի եմ ասում, կամ սրա ավարտը պիտի տրվի, եթե մենք չհակադարձեցինք, չպատժեցինք, դա ամենևին չէր նշանակում, թե մենք չենք կարող։ Բայց մենք չենք ուզում սրերը շարաչեն ու գնդակները շաչեն, սա մեր երկինն է, մեր ստեղծած։ Բայց եթե նման ցանկություն ունեն այդ տղերքը, խնդիր չկա, մենք որևէ խնդիր, ինձ մեր համար տարբերություն չկա, ասենք 88-ին Արցախում էինք խփվել, թե այստեղ կմեռնենք, բայց մենք կանենք մեր արածը, ուրեմն թող իրենք խելքի գան, այսպեսի երկիր չեն պահում եւ այսպեսի վերաբերմունք չեն դրսեւորում։ Թող պատժվեն, եթե դրանք պարզապես հանցագործներ են, ես չգիտեմ, անուն եք տալիս Ռուբեն Հայրապետյան, չգիտեմ, Հայրապետյանը իր անգույթ, ուրեմն պիտի պատժվի։ Ինչ է նշանակում։ Ուրիշ խոսելու ձև չկա եւ ինչքան կարելի է մարդկանց տանել, ծեծել, ջարդել։ Իսկ ասացիք, ինչ խնդիր են լուծում սրանով։ Արդյոք մտավախություն այն է, որ ազատամարտիկները mass են կազմում տարբեր քաղաքացիական նախաձեռնություններին, այսպիսով փորձում են դուրս դնել այս ամեն ինչ, ի՞նչ խնդիր է լուծվում, հիմնական նպատակը ո՞րն է։ Գիտեք, ես չեմ կարծում, թե պատճառը դա է, որովհետեւ հատկապես այս փուլում այդ ակտիվությունը չկա, որ իրենց մտահոգի։ Ես չգիտեմ, գուցե սա անձնական խնդիր է, գուցե ասենք ձեր ասած մարդը փորձել է հաշիվ մաքրել, բայց բոլոր դեպքերում դա եւ հանցանք է եւ հիմարություն, պետք չէ։ Տարբեր քաղաքական կուսակցությունները ըստիս սպառեցին իրենց, իրենց ցույց տվեցին, որ իրենք ոչ ոք են, չեն մտածում ժողովրդի մասին, դա կլինի ոչի ճակատ, այոյի ճակատ, չգիտեմ ինչ, այս պահին ըստիս պարաբան է, պետք է խորշում չքաշել եւ հասկանալ ուր են գնում, ինչ են անում, ինչ են ուզում անենք։ Թե չէ ամեն մեկը ինչ որ մեկին ծառայում է, մեկը երկու անվադող է վերցնում, գալիս ձերբակալվում 5 միլիոն դրամ գրանտ ստանում, մյուսը չգիտեմ ռսի ոտը գնում, մյուսը
ոչ ոքին չի հետաքրքրում մեր երկիրը։ Էլի ազատամարտիկներին պիտի հետաքրքրի, դրա համար մենք պիտի զուսպ լինենք ու հասկանանք ինչպես ենք այս գործը առաջ տանելու։ Սա է ամբողջ խնդիրը։